Բարև ձեզ, ADTV հարցազրույցն է եթերում, ես հիմա զրուցելու եմ բժիշկ, պլաստիկ եւ միկրովիրաբույժ Արամ Սահակյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սահակյան։ Բարև ձեզ։ Չնայած ձեր նեղ մասնագիտացմանը չի վերաբերում, բայց պիտի խոսենք կորոնավիրուսով պայմանավորված համաճարակային իրավիճակի մասին։ Նախ ձեր ընդհանուր գնահատականն եմ ուզում համաճարակային իրավիճակի վերաբերյալ, ինչի մասին են խոսում թվերը։ Օրական միջին հաստատվող դեպքերի թվերը, օրական հաստատվող դեպքերի եւ բուժվող անձանց այդ թվերի հարաբերակցությունը եւ այլն եւ այսպես շարունակ։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչ վերաբերում է թվերին, թվերը մեր մոտ ոչ մի շատ լավատեսական բաներ դեռևս չեն ասում եւ այսօր ես առավոտյան նայում էի, տեսա փոքր թիվ է, բայց կարծում եմ էլի կապված է տեստերի փոքր ծավալով կատարվող տեստերի եւ իհարկե երեք էլի դեպքեր ունեմ արձանագրած իմ ծանոթների շրջապատում, այսինքն շրջակայքում, որ մի պացիենտ, որը հստակ ախտորոշվել է COVID-19, իր ընտանիքի անդամներին չի կատարվել տեստավորում, բայց ակնհայտ ունեն ախտանիշներ, բայց մնացել են տանը առանց տեստավորման։ Հիմա չեմ կարող իրականում ասել դա ինչի հետ կապված է, բայց անգամ այս փոքր թվերը ունեն թաքնված պացիենտներ, որոնք որ հստակ բուժվում են տանը եւ բժիշկները դրանց մասին տեղյակ են։ Ընդհանուր առմամբ վիճակը ծանր կարելի է այդպես բնութագրել, հա։ Ծանր չի ասի, ծանր չի, դժվար է։ Ծանրը սկզբում էր խոճապային վիճակ գումարած հիվանդություններ։ Հիմա կարծես թե խոճապը նահանջել է մի քիչ, որովհետեւ ուզած չուզած մարդը միշտ սովորում է շրջակայքում կատարվելիքի հետ։ Հիմա ամբողջ ծանրությունը մնացել է բժիշկների ուսերին այդ բեռը։ Սկզբում իհարկե քաջալերումն էլ կար, բանը կար, հիմա բոլորի համար ամեն ինչ սովորական է դարձել եւ միակ բանը, որ չեմ ուզենա սովորական դառնա, դա մահերն են, որոնք որ հստակ ունենք ամեն օր 15 եւ ավել եւ թերևս համաձայն չեմ մահերի ժամանակ անգամ գրվել է այլ պատճառներով, եթե հստակ ինչ որ օրինակ օնկոլոգիական հիվանդություններին չի վերաբերվում կամ բան, որտեղ շատ հիվանդություններ ավելի սրացվում են հենց կորոնավիրուսի COVID-19-ի հետ կապված։ Լավ, իսկ միտումները ինչի մասին են խոսում։ Ես նկատեցի, ասենք առողջապահության նախկին նախարար Արա Պավլոյանն ասում է, որ 2 ամսվա ընթացքում կարելի է հասնել օրական 30-40 դեպքի, եթե իրականացվեն միջոցառումները, եթե հետևողական աշխատանք կատարվի։ Կամ ասենք Պարետն ասում է, որ սեպտեմբերի մենք կարող ենք ունենալ օրական 140 դեպքեր։ Այս կանխատեսումներին դուք ինչպես եք վերաբերում, հիմնավորված են։ Կարծում եմ, որ այո, պարոն Բաբլոյանի ասվածը ես անկեղծ ասեմ չեմ կարդացել դա, բայց կարծում եմ այո, որ հնարավոր է այդ թվերին գալ հասնել, որոշ միջոցառումներ ավելի խստացնելով եւ որոշ միջոցառումներ, որոնք հասարակությունը անգամ չի տեսնում, բայց այդ գործողությունները կատարվում են։ Շատ դեպքերում հիմա հարցնում են ինձ, ասում են, այդ ինչն է, որ չեն անում։ Ես էլ ասում եմ, ես անգամ բժիշկ լինելով, վիրաբույժ լինելով շատ հակահամաճարակային եւ համաճարակաբանի գործողություններին արհեստավարժությանը չեմ տիրապետում։ Բայց այդ գործողությունները կան եւ բժշկագիտությունը շատ ճկուն գիտություն է եւ անգամ ամենաանկանխատեսելի տարբերակներում հնարավորություն տալիս է քեզ նոր մեթոդներ պայքարի գտնել։ Կարծում եմ, այո, հնարավոր է։ Իսկ այս պայմաններում արդարացված եք համարում արտակարգ ռեժիմի երկարաձգումը։ Ես չէի ուզենա մեկնաբանել, այսինքն այն ամենը ինչ որ դուրս է առողջապահական համակարգից, որտեղ անկեղծ չեմ տիրապետում եւ ոչ պաշտոնե, ոչ մասնագիտորեն չեմ տիրապետում, բայց եթե որոշում կայացվել է, կարծում դրա կարիքը կար, չեմ կարող խորանալ թե ինչքանով կար։ Իսկ այս ընթացքը մարտ ամսից մինչև հուլիս ինչ տվեց մեզ բժշկագիտության ու պրակտիկայի առումներով, հիվանդությունը ճանաչելու, ախտորոշելու եւ բուժելու առումներով։ Ինչ տվեց։
Բժիշկները շատ զգոն եւ արագ արձագանքեցին այս ամեն ինչին նախ, ինչը որ ակնկալելի էր մեր բժիշկներից, որովհետեւ իսկապես եթե նայենք մեր հարևան երկրների հետ համեմատենք մեր բժիշկներին, իրանք իսկապես բարձրակարգ բժիշկներ ունենք եւ որոնք որ հենց հիմա նորացվում են եւ գիտելիքները եւ ամեն ինչը, բայց միայն գիտելիքների վրա հնարավոր չի հիմնվել։ Այն ինչ որ պետք է ավելի շատ բաներ, գործիքներ, բժիշկները պետք է ավելի շատ գործիքներ ունենան, լծակներ ունենան, ազդելու եւ հիվանդությունը հաղթահարելու համար։ Լավ, ես երեք մի մասնագետի էի լսում, որ ասում էր, թե միայն մեկ թեստով, կամ ասենք միայն ԿՏ-ով կամ PCR-ով պետք չի բավարարվել, համալիր հետազոտություն է պետք, որպեսզի կարողանանք արդյունավետ պայքարել հիվանդության դեմ։ Տեստը զուտ հիվանդությունը գտնելու, պացիենտին գտնելու խնդիրը, տեստը իհարկե ունի իր շեղումները, որոնք որ հնարավոր է սխալ պատասխան ունենա, ինչքան լավ արտադրողի է պատկանում այդ ռեակտիվ տեստերը, այդ նյութերը, այդքան մեծ հավանականություն կա, որ ճիշտ պատասխան կստանանք։ Հիմա միաժամանակ օրինակ բժիշկներ գիտեմ, որոնք որ տակտիկա ունեն եւ PCR տեստ են անում եւ միաժամանակ հակամարմիններ են ման գալիս, դե կատեն իհարկե օգնում է մեզ, բայց տեստերի խնդիր միանշանակ կա, որտեվ ես անձամբ ունեցել եմ տեստ, որը եկել է դրական, այնուհետև 3 անգամ հանձնել եմ եւ ստացել եմ բացասական տեստ։ Ես կարող եի օրինակ բուժվել այդ հիվանդության դեմ, եթե ես ինքս չպատկերացնեի, թե արդյոք ես հիվանդ եմ, թե չէ, գոնե ինչ-որ ախտանիշներ իմ մոտ ման չգայի եւ չգտնեի։ Չունեցա այդ հիվանդությունը Փառք Աստծո։ Չնայած մեկ անգամ դրական։ Մեկ անգամ, այո, եւ ես այդպիսի դեպքեր իհարկե շատ գիտեմ։ Լավ, հիմա շրջանառվում է արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխությունների նախագիծը։ Ըստ այդմ արտակարգ դրության պայմաններում բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող բոլոր կազմակերպությունների կառավարումը անկախ սեփականության ձևից անցնում է առողջապահության բնագավառի պետական կառավարման լիազոր մարմնին, այն է առողջապահության նախարարությանը։ Սա ինչ է նշանակում, դուք սրան ինչպես եք վերաբերում։ Տեսեք, մասնավոր կլինիկաները եւ մասնավոր մեծ հիվանդանոցներ անգամ միշտ ունեցել են հիանալի համագործակցության մեխանիզմներ առողջապահության նախարարության հետ եւ չեմ կարծում, որ այդպիսի խնդիր կա ավելի կոպիտ լծակներ, եթե տենց է դիտվում դա, իսկ դա երբեմն այդպես է հենց դիտվում, դրա կարիքը չեմ գտնում, որ կա եւ վստահ եմ, որ դրա արձագանքները լինելու են թե բաժնետերերի, թե սեփականատերերի կողմից։ Ուրիշ բան, եթե ինչ-որ ծայրահեղ վիճակում հայտնվի երկիրը, որտեղ անելանելի գրեթե վիճակ ունենանք, լավ, միգուցե, բայց չեմ կարծում, որ մենք հիմա այդտեղ ենք գտնվում։ Թեև ձեր այդ ասած արձագանքները չկան, բայց մասնավոր բուժկենտրոնների տնօրենները հիմա ճիշտ է լռում են, բայց կարծես թե այսպես իրենց բնականաբար իրենց սրտով չէ եւ խուլ անհամաձայնությունը արդեն նշмарվում է։ Հատկապես որ տարբեր հարցեր են, չէ, այդտեղ առաջանում։ Ինչպես պիտի ընդունում հանձնումը լինի, չգիտեմ, ընդունում հանձնումը ինչքան է տևելու, ինչ է ներառելու, դրանից հետո այդ բուժհաստատության գույքի հետ ինչ է լինելու, այսինքն գույքը ենթադրենք վնասվեց, փչացավ, պակասեց, ով է պատասխան տալու, կամ այդ բուժ կազմակերպությունը որոշակի եկամուտներ չստացավ արդյունքում, դրա համար ով է պատասխանատու։ Այսինքն այս հարցերը կարծում եք կարգավորվող են։ Մենք չգիտեմ, դա կարծում անկյունակարային անգամ խնդիր չի, որը որ հենց այդ արեցինք այդ հարցը լուծվեց, շատ հարցեր լուծվելու են, չէ, կան հիվանդանոցներ մասնավոր, որոնք այո մասնակցում են COVID-ի դեմ պայքարին եւ պատկերացրեք, որ ստացվում է, ես խիստ անհրաժեշտություն ամեն դեպքում այս բանին դրա չեմ տեսնում, բայց կկրկնեմ, որ լինելու է, այո, դժգոհություն լինելու է, որովհետեւ մարդիկ տարիներով կառուցել են հիվանդանոցներ, ներդրումներ են արել եւ հիմա այդքան էլ ես չեմ ուզում իրանց անունից խոսել, իրավասու էլ չեմ, բայց
ինքս պատկերացնում եմ դա ինչ հետևանքներ կունենա։ Նաև այսպիսի բան կա, արտակարգ դրության ժամանակ բնակչության բժշկական օգնությունն ու սպասարկումն իրականացնելու նպատակով համապատասխան մասնագիտացում, որակավորում չունեցող վերապատրաստում չանցած բուժաշխատողները կամ ավարտական կուրսերի կլինիկական օրդինատորները պարտավոր են անցնել համապատասխան վերապատրաստում կամ ներգրավել բնակչության բժշկական օգնության ու սպասարկման գործընթացին առողջապահության բնագավառի կառավարման լիազոր մամլի ղեկավարի հրամանով։ Կադրերի հետ էլ, այսինքն ոչ թե ազատ ընտրություն, այլ նախարարը պիտի որոշի, թե ով ինչ վերապատրաստում անցնի եւ ինչպես։ Նայեք, ավագ կուրսերի օրինակ կլինիկական օրդինատորները լավ սովորողների մասին է իհարկե գնում խոսքը, տարական գործողությունները հիանալի կարող են անել եւ այո, նախարարությունը իհարկե պետք է վերահսկի, թե ինչ մասնագետ է պացիենտին բուժում որպես աշխատանք, բայց կլինիկական օրդինատորն համարվում է աշխատանք արդեն։ Այսինքն, թե դու ունես վերադաս բժիշկ, որը որ աջակցում է այդ ընթացքի, դու կարող ես այո ինչ որ գործողություններ անել միայն ավագ բժիշկի, ավագ գործընկերոջ իմացությամբ եւ տեղեկացվածությամբ։ Դրան այո, կարելի է վերահսկել ինչ որ ձևով, կարելի է վերահսկել եւ պետք է վերահսկել, որտեղ շատ ժամանակ անգամ պացիենտը, որ տեսնում է շատ երիտասարդ բժիշկ է իրան բուժում, այդքան էլ չի հուսադրվում։ Լավ, հիմա հանրային շրջանակներում այսպես մեծ անհանգստություն եւ հետաքրքրություն առաջացնող երկու թեմաներ կան, նաեւ այս վիճակով պայմանավորված։ Մեկը պատվաստումների հարցն է, մյուսը այս դիմակների։ Պատվաստումների հարցը նախարարն ասում է, թե պատվաստանյութերը 3 փուլով են հետազոտվում, շատ քիչ անձանց վրա, հետո մի 100, հետո արդեն տասնյակ հազարների։ Ասում է, մեկ բանակցություններ ենք վարում ուղիղ արտադրողների հետ։ Եվ ասում է, որ խոսել է Մոդեռնա ընկերության կոմերցիոն տնօրենի հետ, որը մեր հայրենակից Նուբար Աֆյանի հետ փոխկապակցված ընկերություն է։ Մոդեռնայի պատվաստանյութը ամենահավանական տարբերակներից մեկն է, որը կարող է ընդունել որպես վերջնական պատվաստանյութ։ Մենք բանակցում ենք առողջապահության համաշխարհային կազմակերպության, Gavi-ի, UNICEF-ի պլատֆորմների հետ, որոնք փորձելու են հավաքական գնումներ իրականացնել, այսինքն մեծաթիվ երկրների համար մեծաթիվ քանակներ, որպեսզի հավասար բաշխում տեղի ունենա։ Եվ այստեղ հարցեր են առաջանում, ինչու, ասենք, Մոդեռնա եւ ոչ օրինակի համար ռուսական կազմակերպություն։ Չեմ ուզում ընտրությունը, այսինքն ֆիրմաների, արտադրողների մեջ լինի, այստեղ ակնհայտ առավելություն պետք է տրվի որակական ցուցանիշներով առավել բարձր լինող պատվաստանյութը, այլ ոչ թե օրինակ ամերիկյան կամ ռուսական արտադրություն։ Չեմ ուզում քաղաքականացվի, այսինքն բևեռացվի, թե Իրանից առանք։ Լավ, չասենք, այդպես չքաղաքականացնենք, բայց կոնկրետ ընկերությունների մասով մեկ տարածվում է, որ Մոդեռնայում շատ հաջող են անցնում այս փորձարկումները, հետո տեղեկություններ են տարածվում, որ չէ, այնքան էլ միանշանակ չի, որ Մոդեռնան չի էլ կարող լինի միանշանակ, որովհետև բոլոր պատվաստանյութերը մինչև այսօր եղել են, իրանք ինչ որ ցիկլ են անցել, որից հետո միայն անգամ Միացյալ Նահանգներում բոլոր պատվաստանյութերը շատ երկար ժամանակ են անցնում, մինչև գալիս հասնում են հենց հասցեատիրոջը պացիենտին եւ նենց որ մի տարվա մեջ կառուցել մի ամբողջ բուրգ, որը որ կտա մեզ հիանալի լավ արդյունքով մաքուր պատվաստանյութ, ես մի քիչ թերահավատորեն եմ մոտենում։ Դրա համար երևի մինիմում 2 տարի ժամանակ է, չէ՞։ Կարծում եմ, որ այո, գոնե այդքան ինչ որ մի ինտերվալ պետք է ունենանք։ Կամ առողջապահության համաշխարհային կազմակերպություն, էլի տարբեր մենք ասում ենք առողջապահության համաշխարհային կազմակերպություն, ցուցումները, սպասում ենք, որ մեծածավալ գնումներ անի եւ նաեւ նման երկրներին տա պատվաստանյութը եւ այլն, բայց մյուս կողմից տեսնում ենք Միացյալ Նահանգները ինչպես է վերաբերում առողջապահության համաշխարհային կազմակերպությանը, կապերը խզում է եւ այլն եւ այլն։ Եվ մարդկանց մոտ հարցեր են առաջանում, ինչու Մոդեռնա, ինչու առողջապահության համաշխարհային կազմակերպություն, Gavi-ի մասին էլ չեմ ասում, արդեն այսպես շատ տարածում է, որ մեր նախարարը Gavi-ի անդամ է, եւ դրա համար էս հարաբերությունները բան եւ այլն եւ այլն։ Անդամակցություններին բացարձակ չեմ ուզում մեկնաբանություններ տալ, որտեղ դա շատ սխալ կընկալվի։ Չէ, ես այս հարցը կարծում եմ միանշանակ պետք է նայել միայն որակի հետևից նայենք, այսինքն ինչ որ մարդկանց ման չգանք, իհարկե կարող է տենց
ընդհատակյա բայց որակի համար պիտի ունենանք արդեն փորձարկված, այո, փորձարկված եւ բոլորս էլ լավ գիտենք, որ դեղանյութերը անգամ Եվրոպայում գնված դեղանյութը միշտ շատ ավելի լավն է լինում, քան օրինակ Ռուսաստանում կամ Հայաստանում։ Մենք մեր հիանալի դասախոսներից Երջանկայի Շատակ Էմիլ Սամսոնիչը մեզ պատմել ֆարմակոլոգիայի այդ լեկցիաները ինքն էր կարդում, թե ինչ տիպի դեղեր կան, ինչպես են բաշխվում այդ դեղերը ամբողջ աշխարհով, եւ եթե այն մարդիկ, ովքեր լսել են այդ լեկցիաները, լավ կպատկերացնեն, թե որ երկրներ ինչ որակի պատվաստանյութեր եւ դեղամիջոցներ են գնում։ Դա պետք է միշտ հաշվի առնել եւ պետք չի գնալ ամենաէժանի հետևից, որտեվ սա ազգային անվտանգության խնդիր է եւ առանց այդ էլ փոքր ազգ ենք։ Մենք ստացվի այնպես, որ մարդկանց մտահոգությունները հանկարծ իրականությանը մենք մեծ կորուստների տենց բաներ չունենք, այսինքն հնարավորություններ չունենք, շատ երկու անգամ պետք է մտածենք այդ հարցի շուրջ, նոր ինչ որ գործողության դիմենք։ Տեսեք, Բիլ Գեյթսը կարծում է, որ նոր կորոնավիրուսային վարակի դեմ պատվաստանյութն առաջին հերթին պետք է ստանան կարիքավորները եւ ոչ թե նրանք, ովքեր կարող են ավելի շատ վճարել դրանց համար։ Սա հարցեր չի առաջացնում։ Դե եւս այսինքն սա լավ է թե վատ, սա մարդասիրություն է, թե նաեւ վտանգներ է պարունակում, որ ստեղծվեց պատվաստանյութը մի հատ աղքատ երկրներին տանք, ովքեր պարտադիր չի որ կարողանան վճարել կամ շատ վճարել, հետո նոր նրանց ովքեր վճարում են։ Հենց դրանում է խոսքը, որ այդ որոշ երկրներ, այո, կարող է որպես դիտվեն փորձադաշտ, ես նկատի չունեմ Հայաստանը հենց, բայց ամեն դեպքում նաև չեմ էլ ուզում, որ այդ երկրների ցանկում լինի Հայաստանը։ Չեմ ուզում ինչ որ մեկին ավելի բարձր կամ ավելի ցածր դնել, բայց ամեն դեպքում հայ եմ, Հայաստանում եմ ապրում եւ չեմ ուզում իմ երկրում դա կատարվի։ Իսկ ընդհանրապես պատվաստումների հարցում ժողովրդի հասարակության կարծիքը պետք է ճշտել, թե պետք չի ճշտել։ Հա, պատվաստանյութը պետք է ընդհանուր առմամբ գիտենք, որ պետք է կանխարգելելու եւ այլնի համար, բայց ենթադրենք հասարակության ճնշող մեծամասնությունը ասում է ոչ, մենք չենք ուզում պատվաստվել։ Մենք ավելի լավ է բնական ճանապարհով իմունիզացվենք, քան պատվաստվենք եւ այլն եւ այլն։ Այստեղ կառավարությունը, առողջապահության նախարարը իրավունք ունեն պարտադրել, եթե հասարակությունը կարծի, որ դա ինքը չի ուզում։ Նախորդ հարցազրույցներում ես հարցնում, որովհետև նաև խոսք է գնում պատվաստանյութից հրաժարվելու դեպքում պատասխանատվության մասին, շշուկների մակարդակով։ Անցած անգամ էլ հարցազրույցներում էլի այդ հարցը եղավ, այսինքն կողմում թե չի առհասարակ դեմ եմ պարտադրաբար ցանկացած գործողություն կատարել, առավել եւս մարդու օրգանիզմ ներմուծել նյութ։ Դա ամեն ինչի խախտում է արդեն, մարդու իրավունքների էլ խախտում է, առողջապահական խախտում էլ է։ Ուրիշ բան, եթե մենք արդեն ունենանք մի երկար ժամանակվա ստացված պատվաստանյութ, որ փորձարկված լինի, չեմ ուզում ասեմ ինչ որ X երկրում, մենք վստահ լինենք, գանք դրան, այնքան վստահ լինենք, որ կարողանանք հստակ իրազեկել եւ ապահովել մեր պացիենտի անվտանգությունը, այդ ժամանակ կարելի է չպարտադրել, բայց շատ լավ իրազեկել, համոզել, խնդրել, որ քաղաքացին կատարի իր ճիշտ ընտրությունը, միայն այդ դեպքում, բայց ոչ պարտադրել։ Ընդհանրապես նախարարի աշխատանքին այս ընթացքում ճգնաժամը կառավարելու գործում ինչպես է գնահատում, ես հասկանում եմ մասնագիտական սոլիդարություն կա եւ դժվար է որևէ կերպ գնահատել, բայց ամեն դեպքում ինչ կասեք, եթե հաշվի ենք առնում եւ այս պատվաստանյութերի բանակցությունները, այս ամբողջ թեման, հաշվի առնենք մասնավոր բուժհաստատությունների գործերի մեջ խառնվելը, այսինքն ավելի կոշտ միջոցներով կառավարումը ստանձնելը, Ֆրանսիայից բժիշկներ հրավիրելը, ես իհարկե չհաստատված, բայց շրջանառվող խոսակցությունների մակարդակում, որ այդ բժիշկներից մի մասը ընդհանրապես կորոնավիրուսի հետ առնչություն չի ունեցել, Վրաստանի հետ այսպես անհասկանալի գործընթացները համաճարակի հետ կապված, երբ որ համագործակցություն այդպես էլ չստացավ, թեև դրա պատրաստակամությունը կար, եւ այլն եւ այլն։ Իմ գնահատականը նկատում։ Այո, այո։
առողջապահության նախարարության գործելավոճի մասին գնահատական անգամ չեմ ուզում տալ։ Դե ես ասացի, գիտեմ որ չեմ ուզում տալ։ Մասնագիտական Իսկ Վրաստանին իսկապես կարելի է միայն ողջունել այդ տիպի աշխատանք կատարող համակարգին, որը որ հստակ ես այսօր կարդում էի, մինչև հիմա ոնց որ 1000-ը չեն հասել, եթե չեմ սխալվում, 15 դեպք, ինչ որ 5 դեպք օրը, ու դա ամբողջությամբ կառավարելի թվեր են, որը ես մի բան ասեմ, մեջբերում անեմ, ես մի որոշ ժամանակ առաջ լսեցի, որ Հայաստանի բախտը չի բերել, Վրաստանի բախտը բերել է արտահայտությունը, տենց մի մարդուց լսեցի, ու չկարողացա համաձայնվեմ, ու մինչև այսօր էլ իր հետ համաձայն չեմ, որովհետև բախտի բան չի։ Բացարձակ բախտի բան չի։ Լավ տիրապետողները բժշկագիտությանը պետք է լավ հասկանան, որ ժամանակակից բժշկագիտությունը շատ ճկուն է եւ իսկապես հնարավորություններ տալիս է գործողություններ կատարելու։ Այստեղ բախտը բերում է, երբ որ չգիտեմ, լավ տիկին ես ընտրում, այդ ժամանակ բախտը բերում է։ Բայց որ բախտը չբերեց լավ, մեկ հարց էլ դիմակների հետ կապված։ Հիմա հորդորում են, խնդրում են, բացատրում են մեզ, պարտադրում են եւ այլն դիմակ կրել։ Ի վերջո, գիտականորեն ապացուցված է, որ բաց տարածքներում դիմակ կրելը արդյունավետ միջոց է։ Նայեք, բաց տարածքները ասվածը շատ լայն հասկացություն է։ Եթե մենք օրինակ նայեք, հիմա սրճարանում նստած են 4 հոգի, իրար լավ մի սեղան հեռավորության վրա, բայց դիմակները հանված են, այդտեղ էլ հնարավորություն կա վարակման, այսինքն օրենքը չի սահմանափակել սրճարաններում, խորհուրդ է տրվել սրճարանում դնել, բայց ոչ պարտադրաբար։ Փողոցում էլ ըստ կապված ինչ խտության զոնայում է մարդը քայլում, այդ էլ մարդը ինքը պետք է գիտակցի, եթե մտել է ինչ-որ մարդաշատ փողոցով քայլում է, միանշանակ ունենալու է իր ազդեցությունը դիմակը եւ վատ բան չի կրել։ Վստահ եմ, որ որոշ քաղաքացիների մոտ, որոնք ունեն ինչ-որ խնդիրներ, կբարթանան նրանք, որովհետև թթվածն են քաղցել կլինի, շատ բաներ էլ կավելանան։ Ես ինքս սովոր եմ դիմակի, ես վերջի շատ, չկան 2000 թվականից կրում եմ դիմակ, որովհետև բժիշկ եմ վիրահատարանում, սովոր եմ, բայց այդ 6 ժամ, 8 ժամ, մաքսիմում 10-15 ժամ երևի տենց հագնում ենք դիմակ, բայց էլի մեկ-մեկ դուրս ենք գալիս, մի հատ օդափոխվում ենք։ Այս շոկ եղանակին էլ դա իր հետևանքները իհարկե ունենալու, բայց հնարավորություն կա, որ հավանականությունը կքչացնի ինչ-որ մեկից։ Օրինակ, որոշակի հիվանդությունների դեպքում, քրոնիկ հիվանդությունների հիմա այլևս պարտադիր չի, որ բաստարացնում դիմակ կրեն, այսինքն ստացվում է, որ մենք այսքան ժամանակ այդ մարդկանց առողջությանը վնաս էինք պատճառել։ Եվ մեկը կա, որ ասի ներեցեք, ձեզ իսկապես սխալ ենք արել, որ ձեզ պարտադրել ենք դիմակ կրել։ Էդ էլ մի քիչ բան հարց է, այսինքն նայած ոնց դիտարկենք այդ հարցը։ Մենք էլ միաժամանակ մենք ասելով, մենք չէ, առողջապահության նախարարությունը նաև կանխարգելել է այդ մարդկանց COVID-ի պաշտպանվելու ինչ-որ խնդիրն է լուծել։ Բայց իհարկե, եթե այո, ունեն ինչ-որ շնչառական խնդիրներ, սրտային խնդիրներ, որոշ չափով այո, կարող էին վնասել։ Լավ, իսկ եթերում դիմակ կրելը կարծում եք ճիշտ արդարացված է։ Հիմա հեռավորությունը պահպանված է, բայց էլի մենք դիմակներով ենք, այսինքն երբ որ ես հաղորդում ոչ միայն ասելիքի, այլև դեմքերի մասին է, հիմա մարդիկ չեն տեսնում ձեր դեմքը, թե յուրաքանչյուր հարցի ժամանակ դեմքի ինչ արտահայտություն է։ Այս Հայկը տեսա մանասեն, կտրականապես դեմ է։ Ես sense եմ նայում, եթե օրենքը ասում է, իհարկե պետք է հետևել։ Այս գոնե այս դեպքերը ոչ չեմ ասում չհետևենք, իհարկե հետևում ենք, դնում ենք։ Դե դրա համար կարծում ճիշտ է դեպքում։ Մեկ հարցել ու ավարտենք։ Շշուկներ են տարածվում, թե Արա Սահակյանը առողջապահության հաջորդ նախարարն է։ Ինչքանով են ռեալ իրականությանը համապատասխանում այս տեղեկությունները։ Դրանք դեռ շշուկներ են, աշխատեն չմեկնաբանել։ Այդ շշուկները ձեզ էլ են հասել։ Ինձ էլ են այո հասել։ Ինչ շրջանակներից։ Շատ տարբեր։ Բայց լավ, այսինքն դուք էլ գիտեք, որ այդպիսի տեղեկություններ։ Ես տենց բաներ լսել եմ, այո, ինչպես նաև դուք տենց։
Ուրիշ մեկնաբանություն չունի։ Չէ։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ նույնպես շատ շնորհակալ եմ։ Այսքանը սա IDTV հարցազրույցն էր, ես զրուցում էի բժիշկ, պլաստիկ եւ միկրովիրաբույժ Արամ Սահակյանի հետ։ Հետևեք մեզ armdaily.am կայքում, բաժանորդագրվեք մեր Facebook-յան էջին եւ YouTube-յան ալիքին, լավ մնացեք, առողջ եղեք, կհանդիպենք։